Զեկուցող տարածքային կառավարման տեղական ինքնակառավարման Գյուղատնտեսության և բնապահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Արայիկ Հովհաննիսյան, խնդրեմ պարոն Հովհաննիսյան։ Ազգային ժողովի մեծ արգելի նախագահ, հարգելի փոխնախագահներ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման են ներկայացում Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի մեջ փոփոխությունը լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցումը։ Այս նախագիծը մանրամասն քննարկվել է Ազգային ժողովի տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և բնապահպանական հարցերի մշտական հանձնաժողովում, հնչել են բազմաթիվ հարցադրումներ և հիմնական զեկուցողի և մյուս գործընկերների կողմից տրվել են պարզաբանումներ։ Առաջին երկրորդ ընթերցումը, ինչպես նշվեց, կատարվել է ընդամենը կառավարության կողմից ներկայացված առաջարկությունների հիման վրա որոշակի խմբագրական փոփոխություններ, այլ առաջարկություններ չեն եղել և հանձնաժողովը տվել է դրական եզրակայություն, ինչը ներկայացնում եմ ձեր քննարկմանը։ Միևնույն ժամանակ ուզում եմ ձեզ ներկայացնել, որ այդ հանձնաժողովի կարծիքը ձևավորվել է 5 կողմ, 3 դեմ ձայների հարաբերակցությամբ։ Միևնույն ժամանակ ուզում եմ տեղակ պահել, որ այն ընթացքում եղել են քննարկումներ Երևանի քաղաքապետարանում շահագրգիռ կողմերի մասնակցությամբ և Երևանի քաղաքապետի և խմբակցությունների ավագանու և մինչև կարելի ասել այ օրենքի նախագծից բացի նաև այլ հարցադրումներ էլ են հնչել, որոնց շուրջ շարունակվում են այդ քննարկումները։ Այսքանը խնդրում եմ ձեր կողմից նույնպես դրական ներկայացվի երկրորդ նախագծի քննարկմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, դուք կարող եք նույնպես զբաղեցնել ձեր տեղը։